այս պահին քննարկում է ծանոթական դատանի 6 դատավորի եւ նախագահի լիազորությունները դադարեցնելու ծանոթական դատանի նախագահը նաեւ դատավորը ահա եւ ձեր գնահատականը իսկ դուք ասում եք որ դուք պայքարել եք մինչեւ վերջ ահա այս քննարկումն է վերջը ի՞նչն է ես չգիտեմ ինչ են քննարկում չեմ հետեւե տեղեկություններ չունեմ Իսկ դա դարձքը դա ինչ որ քննարկում է։ Եթե տեղեկություն չունեմ, դες ո՞նց պատասխանեմ։ Այսինքն դուք չեք հետևում արժանին։ Չէ, այսօր ես միջոցառումներ ունեմ, հիմա էլ միջոցառման են գնում։ Այսօր ձեր փոխարեն ես համանական դատարանին շնորհավոր եմ, համանական դատարանի 24 ամյակն է։ 96 թվականի այսօր հիմնադրվել է համանրադրական դատարանը։ Պատմասյան, ձեր գնահատմամբ ինչ է կատարվում։ Ասեցի ձեր փոխարեն շնորհավոր եմ։ Չեմ կարող ասել, չեմ հետևում։ Մտա հոգություններ չունեն։ Ինչի համար։ Փաստորեն ձեր լիազորությունը հարակվե է լինելու եւ այդտիսով արդեն։ Ինձն, ասինքն ինչ ալնելու, ու Կիկոսի մահը չի։ Ես ասում եմ չեմ հետևել։ Այսօր արդեն հայտարարել են, որ հանրակրվեի է դրվելու այս հարցը։ Հա, քիչ առաջ։ Ասում ժողովուրդը ինչպես է քննարկի։ Մի հետևեք էլի ընթացքին, թե քիչ առաջ Եվրոպայի խորհուրդը նոր ինչ հայտարարություն է տարածել։ Ես ուղղակի անձնական մեյլի ստացել եմ դա, բայց ոչինչ չասեմ։ Հետևեք։ Ոտոմասյան, ձեզ չի հետաքրքրում ինչ է կատարվում խորհրդարանում, չի ուզում այդ արդյունքը։ Անկեղծ ասած ոչ։ Ինչու՞։ Չէ՞ որ ձեր լիազորությունների դադարեցմանն է վերաբերվում։ Իսկ ով ասաց, որ իմ լիազորությունները այդքան կարևոր են ինձ համար։ Իսկ այս պարագայով ինչպես եք պայքարելու։ Դուք ասում եք, որ չեք նահանջելու, այսինքն պատասխան քայլեր։ Դուք իմ քայլերում որտեղ նահանջ տեսակ։ Դուք իմ քայլերում նահանջ եք տեսել։ Քննարկել եք դատարանում, համանրական դատարանում, թե ես ասում եմ, ես տեղյակ չեմ այդ ամբողջից, դուք ինձ ասում եք քննարկել եք։ Տիկին Պետրոսյան, այս պահին խորհրդարանը քննարկում է համանրական դատանի դատավորների եւ ՍԴ նախագահի լիազորությունները դադարեցնելու հարցը, ինչ կասեք այս մասին։ Ազգային ժողովը քաղաքական մարմին է, ինչպես եւ մեկ անգամ եւս առիթ ունեցել եմ ձեզ ասել, կատարում է ինչ քաղաքական քայլը։ Իսկ դուք ինչպես եք դա գնահատում։ Օրինակ ընդդիմադիրներն ասում են, որ դա հակասահմանադրական է։ Ես գնահատելու եւ կարծիք հայտնելու այս պահին իրավասություն չունեմ, ինչից օգտվում եմ։ Շատ լավ։ Հարակվեի են հարցերը։ Չեմ կարող ասել, ձեր հարցերը ուղղակի կոնկրետ հաստատիրոջ այն ազգային ժողովին, падգամավորներին, ովքեր նախաձեռնել են այս process-ը։ Դուք կարդացել եք հիմնավորումները։ Այո, կարդացել եմ։ Եվ կարծիք չեմ կարող հայտնել։ Եվ պատահոքված չեք, որ փաստորեն իշխանությունը, այսինքն ազգային ժողովը արդեն գնալու է այս ճանապարհով։ Ազգային ժողովը համանդրական դատանի ճգնաժամը։ Ազգային ժողովը պետք է կայացնի համապատասխան որոշում, թող ազգային ժողովը կայացնի իր որոշումը, հաջորդիվ գործընթացները ցույց կտան ինչպեսին կլինի ընթացքը։ Տիկին Պետրոսյանը ասաց, քաղաքական մարմինը քաղաքական որոշում է կայացնում։ Ես ինչ կարող եմ ասել։ Ես որ պետք է քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն պահպանեմ։ Համանդրական դատարանի ճգնաժամի հանգուցալուծման բանալին են սա համարում։ Ես որերորդ անգամ կրկնեմ, որ համանդրական դատարանում ճգնաժամ չկա։ Չկա։ Ձեր գնահատականը խորթանի այս քայլին։ Ես չեմ կարող գնահատել առայժմ, քանի դեռ քայլը արված չի։ Իսկ այդ ընթացքում ինչ է կարծում, հրաժարականեր կլինեն, այսինքն վաղաժամ տեսակ։ Ես ինչ կարող եմ ասել, ես ուրիշների մտքի մեջ մտնեմ, թե ինչ ասեմ։ Շնորհակալ եմ։ Պան Թոխյան, եւ ձեր կարծիքը։ Ոչ այսօր։ Դուք պատասխանում եք վաղաժամ կենսաթոշակի օգտվել։ Ասեցի ոչ այսօր։ Այլ է համարվում, այսպես ասած, իշխանության մեջ։ Ես կասեմ իմ կարծիքը շուտով։ Իսկ խորհրդանի գործողությունների մասին ինչ կասեք։ Ես գնահատական չեմ տալի քաղաքական մարմինների աշխատանքին։ Պան Թոմասյան, այնուամենայնիվ այս հարցը պետք է տամ։ Իշխանությունը ասում է, որ սա համանդրական դատարանի ճգնաժամի լուծման ճանապարհն է եւ հեղափոխությունը պետք է ավարտին հասցնել։ Փաստորեն դուք խոչընդոտում եք հեղափոխության ամբողջական։ Իրենց հարցը, ես ուրիշների ասածները չեմ մեկնաբանում։ Ես միայն համանդրությունն եմ մեկնաբանում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ ձեր հետագա քայլերը։ Կտեսնեք։ Որոնք են լինելու։ Կտեսնեք, իսկ դուք որտեղից որոշեցիք, որ դուք պետք է իմանաք իմ հետագա քայլերը։ Ինչի համար։ Դուք ունեք բայց քայլեր։ Հա, փողոցն եմ ասնելու։ Այսինքն ձեր աշխատանքը բնականոն շարունակվում է։ Այո, չեք տեսնում, որ բնականոն շարունակվում է։ Ինչ եք ուզում մեզանից։ Բացառում եք, որ հրաժարականներ լինեն, ինչեվ հանրակրվեի դնելը հարցը։ Աշխարհում մի քանի բաներ կան, որ կարելի է բացառել։ Օրինակ։ Դե ֆիզիկայում կան բաներ, էլ։ Երկրի ձգողականության ուժը չես կարող բացառել։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, ցերցին։